Անգամ կյանքին սպառնացող վտանգների դեպքում այս ավտոմեքենաներում հնարավոր է առաջին անհրաժեշտության բոլոր գործողությունները կատարել։ Նախկինում գծային բրիգադները չունեին այս ամեն հարմարանքը, ինչ կա ներկայումս, սա ռեանիմացիոն գործողությունների ժամանակ է կիրառվում։ Հիվանդի հարազատները կամ հրավիրված շտապօգնության բրիգադը առաջ ստիպված էր ևս մեկ ռեանիմոբիլ բրիգադ հրավիրել, որ օրինակ մինչև հիվանդանոց հասցնելը մարդկային կորուստ չլիներ։ Եթե առաջներում մենք ունեին միայն 10 մեքենաներում դեֆիբրիլատորներ, օրինակի համար, այսօր բոլոր մեքենաներում այդ սարքը գոյություն ունի։ Եվ եթե մենք որևիցե մի տեղ հանդիպենք սրտի կանգ, այսինքն մարդուն միանգամից կարող ենք առանց վերակենդանացման բրիգադի կանչելուն այդ հարցը լուծել։ ԵԿԳ-ից մինչև արեստական շնչառություն ապահովող սարք ու դեղորայք Չինաստանի կառավարության նվիրած բոլոր մեքենաներում այս ամենը ինչը կա։ Նիկոլ Փաշինյանին ու նրա տիկնոջն ամեն ինչ մանրամասն պատմեցին, Հայաստանում Չինաստանի դեսպանն ասաց. Չինաստանի կառավարությունն ամեն ինչ անում է Հայաստանի առողջապահության ոլորտին օգնելու համար։ Առողջապահության ոլորտում գործակցությունը հայ-չինական գործընկերության կարևոր մասն է կազմում։ Որպեսզի այս մեքենաներն արդյունավետ օգտագործվեն, մենք մտածել ենք նաև մասնագետների վերապատրաստման մասին։ 200 նոր մեքենաներից 65-ը ռեանիմոբիլ է, 135-ը գծային շտապօգնության մեքենա։ Դրանք բաշխվել են Երևանի ու Հանրապետության բոլոր մարզերի միջև։ 49 մեքենա Երևանի շտապօգնությանը, 10-ը Երևանի բուժկենտրոններին, 131-ը մարզերին։ Չինաստանի դեսպանը խորհրդանշական բանալի փոխանցեց Արսեն Թորոսյանին ի նշան այս մեքենաների անհատույց հանձնման։ Չինական կողմի հետ այս համագործակցությունը ոչ թե պարզապես առողջապահական ոլորտին է առնչվում, այլ խոսում է երկկողմ քաղաքական հարաբերությունների բարձր մակարդակի մասին։ Չինացի մեր գործընկերները մեքենաների նվիրատվության գործընթացը կազմակերպել են մեծ պատասխանատվությամբ, նախքան մեքենաների բաշխումը նաև վերապատրաստելով սպասարկող բոլոր բժիշկներին ու բուժքույրերին։ Չինաստանի կառավարությունը 2011-ին էլ 80-ից ավելի մեքենաներով էր համալրել մեր շտապօգնության պարկը։ Ռուսաննա Վարդերեսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։